Բոլորս էլ առավոտ շուտ նույն գործին ենք, սիրելի հետևորդներ, կոֆե որ խմենք։ Իհարկե, կան մարդիկ, որ կոֆե ընդհանրապես չեն խմում, բայց մենք այդ տեսակից չենք։ Հենց լույսը բացվում է, աչքներս չտրորած, վազում ենք խոհանոց այս մի բաժակ կոֆեի հետևից։ Տրամադրությունս բարձր է, նայում եմ դուրս, տաք, արև, լուսավոր, ու ուզում եմ վազել, գոռալ, դուրս գալ։ Ու ուզում եմ դուրս գալ, վայելել այդ բնության ամեն մի պահը։ Բարևներ, սիրելի հետևորդներս, բարևներ ինձ հարազատ դարձած մարդիկ։ Ոնց եք, ինչպես եք, այսօր հանգստյան օր է, կիրակի, տանն ենք, բայց էլի կան աշխատանքներ, աշխատանքի տեսակներ, որ կիրակի օրն էլ են աշխատում, հերթապահությունով աշխատանքներ, խանութներ, մի խոսքով, որտեղ էլ որ կաշխատեք, ինչ էլ կստեղծեք, կարարեք, հալալներդ լինի, ուրախ վայելեք։ Արդեն խոհանոցը մի քիչ կարգի բերեցի, կոֆե դնենք ու բոլորին արթնացնեմ։ Փոխանակ ես քնեմ երկար, տանն եմ, բայց վաղուց արթնացել եմ։ Խոհանոցը կարգի բերեցի, աման չաման կար գիշերը։ Ես երբ որ պառկում եմ քնելու, սովածները արթնանում են։ Ու մի երկու բան էին կերել, ափսեները լվացի, կաթսան դատարկվեց, ինձ է սպասում ու ձեզ հիմա ինչ ցույց տամ։ Եկ հրաշք, հրաշք։ Հիմա շատերդ կիմանաք, որ սա ինչն է, կոմպոտ է, չէ՞, բայց սա մասուրի օղին է։ Մի հատ ինչ հավեսին սիրուն գույն է ստացվել, որ չեք պատկերացնի։ Ընտիր է։ Հեսա քամեմ, լցնեմ ու պահեմ։ Սա յուրահատուկ համ ունեցող օղի է։ Սա պահում եմ Սա պահում եմ լավ-լավ առիթների, լավ հյուրեր ունենալու դեպքում օգտագործում ենք։ Այլ էս մի կողմի լամպն է վառվել։ Այնքան արագ են վառվում այս լամպերը, մի օր էս մեկը, մի օր էն մեկը։ Այս կողմինը որ վառվում է, տենց մութ է, շատ մութ է լինում, նկարահանմանը խանգարում է, բայց էս մի կողմինը այնքան էլ չի ազդում, բայց դե կփոխենք հեսա, օրը բացվի, բարին հետը միշտ տանը տենց հոգապահ զապաս լամպ ունենում ենք։ Կոֆե, կոֆե չեմ լցել, ասեք այն աս, հեսա ջուրը կեռա, կոֆե չես լցրել։ Այսօր շատ-շատ գործեր ունեմ, շատ գործեր։ Չգիտեմ որտեղից սկսեմ, որտեղից ելնեմ, որ մասից սկսեմ, բալկոն, պատշգամբները պետք է մաքրեմ, ամբողջ այս տները մի հատ լավ ուբորկայի կարիք ունի, խորը մաքրման։ Այն որ մաքրես, այ մաքրես, մաքրես, մաքրես։ Միշտ վերցնում ենք, դա մենք ինքներս էլ ենք խառնում, մի բան վերցնում ենք, տեղը չենք դնում, խառնվում է։ Հետաքրքիր է, սիրելի հետևորդներ, խոսում եմ ու մտքով մեր դաշտերով եմ շրջում, մեր քարը սարով, ձորով, ասում եմ հիմա ձնծաղիկը դուրս եկած կլինի, ձյունը հալվել է, հաստատ ձնծաղիկը դուրս եկած կլինի և կարելի է գնալ ստուգել, ինչ այնքան լավ կլինի։ Գարնան ավետաբեր հրաշք ծաղիկը, այնքան շատ եմ սիրում այդ ձնծաղիկները փոքրիկ, ընդհանրապես ես շատ-շատ եմ սիրում դաշտի ծաղիկներ և սիրում եմ ուր գնամ, որտեղ բանջարի գնամ, մի փունջ տվյալ վայրի ծաղիկներից հավաքեմ, բերեմ, դնեմ ծաղկամանը, հիանամ, ուրախանամ, բայց հետաքրքիրն այն է, այդ չեմ սիրում մի տեսակ, որ ինձ ծաղիկներ են նվիրում այդ բուկետները։ Դրանք չեմ սիրում։ Սիրում եմ, այ որ դաշտի ծաղիկներ նվիրեն, ավելի հաճույքով կվերցնեմ ու շատ-շատ կուրախանամ։ Այդքան շատ եմ սիրում դաշտի ծաղիկները։ Դեռ փոքր ժամանակվանից հիշում եմ, երեխա ժամանակվանից Մեր այգում էլ կային տարբեր տեսակի ծաղիկներ, տարբեր տեսակի ծաղիկներ, եւ հենց բացվում էր, գնում քաղում ենք։ Կուժկոտրուկ կար, երբ որ հավաքում ենք, ասում էին, այդ ինչի քաղեցիր, ամանները կկոտրվի տան։ Հետաքրքիր էր, չէ՞։ Երևի ամեն մի ծաղկի հետ մի ավանդական ինչ-որ մի ավանդական ինչ-որ մի բան կա կապված, ինչ-որ մի պահ, ինչ-որ մի բան։ Արի։ Ոզնիս է լավ, ոզնիս ա հելեք։ Իհարկե, էս ոզնի շուտ էր արթնացել, չէ՞։ Ժամը 5-ի։ Արթնացել էր ինքը արդեն ինձ մի ինչ ես անում։ Շուտիկ եմ ուզում ուտել։ Ձու խաշել, Չէ, չէ, չէ։ ձվածեղ ես ուզում անես, ահա։ Ուր ես կա։ Մի րոպե ես սկավառոտկան կտամ։ Մի րոպե, այս կոֆեն մենք խմենք։ Ես դրան Գտար։ Ահա, եկավ ձվիկ սարքելու Լիլիթս։ Սարքի, սարքի։ Լիլիթ, այդ աչքին չեն դնում, էսի մեծ է, վառվում է։ Չէ, էսի ավելի շուտ է, վառվում է, Մարալս։ Տես դու որ կոֆե էլ ենք ուզում, դնում ես այն աչքին, այդ ջազվայի կողերը լրիվ վառվում է։ Յուղը բեր։ Յուղով չեմ անում, ձեթ։ Ձեթով, ինչի՞։ Բեր։ Որ ձեթ կարող է լինի, բայց տորտի տանները։ Բայց երեկվա տորտի քիչ համով էր։ Շո, դու գիշերն արթնացել կերել ես։ Չէ, այսօր եմ կերել շարունակ։ Հա, ճիշտ է, առավոտ շուտ շխշխկոց էր գալի։ Կային մեր կոֆեները տանենք, թող թողալվի։ Հանգիստ։ Շխշխկոց էր գալի։ Կոֆեները տանենք այս կողմի վրա, յուղ մուղ չթռցնես մեջը։ Կլորակ ես անում։ Չէ, քառակուսի։ Դեք հարցրեք տալիս։ Կոտրեմ, թե կոտրում ես։ Կոտրեմ։ Կոտրի դե։ Սա քո առավոտ շուտվա, առավոտ շուտ Լիլիթի նախաճաշը։ Հա։ Երկիրը կտրակի։ Ինչի՞։ Ես մենակ նրա համար եմ ուտում այդ դեղնուկը։ Հա։ Հա, դեղնուկի համար եմ ուտում։ Էս ինչ բարձ բան ես բերես տե, հենց քո համար, հա, թինգն ես տվել, բարձը բերել ես։ Եղա, պապայդ ասա թող հլնի կոֆեներ են։ Պապա։ Նո, դեղնուկը դե։ Շուր տվեցիր, ես, ահա։ Սպասի, սպասի, յուղն Չէ, էլ։ չէ, չէ, յուղն էլ։ Դեղնուկը սաղա։ Սաղա։ Էս էլ քո ճաշը, գնա կեր։ Ես մենակ դեղնուկի համար եմ անում։ Կիսաամպած է, բայց շատ տաք է։ Ծիտիկները ինչ ուրախ երգում են։ Մաքուր թարմ օդ է։ Կոֆես է խմեցի, անցնեմ ներս, լվացք, շատ-շատ գործեր, սա երեկվանն այստեղ գցեցի, որ անձրևը չթրջվի։ Եվ այդպես, դուք էլ չմոռանաք, բաժանորդագրվեք, տարածեք ու լայքեք։ Մտնեմ ներս, առաջինը մի հատ մազերս կապեմ, գործի ժամանակ խանգարում է։ Բարև բոլորիդ, այսօր որոշել եմ հավի թև պատրաստեմ։ Սա բաղադրիչները ցույց կտամ։ Թևերը վեկ արել եմ, մաքրել եմ, արդեն մնում է համեմունք անեմ։ Ինչ համեմունքն ես լցնում, եթե գաղտնիք չի։ Կարմիր բիբար, սև բիբար, մեկ է Ցիտրոն։ Ցիտրոն։ Աղ մեկ էլ։ Եկեմ համայի փակած աջիկան։ Ձեթ մեկ էլ։ Խառնում եմ ու թողնում եմ 20 րոպե։ Մինչև 20 րոպեն կլրանա, կարտոշկան արդեն լվացել եմ ու պետք է կտրեմ։ Դիր ընդ։ Շատ չի կարտոշկան։ Չէ, ուտում ենք կարտոշկան, մսից լավ ենք ուտում։ Դե մինչև Աշոտը կարտոֆիլը կկտրի, ես էլ այս համով կամպոտը բացեմ։ Ուրեմն ինչի կամպոտ է, նայում եմ, շլոր, գիլաս, դաշտի գիլաս, խնձորա, մի խոսքով ինչ տեսել, լցրել եմ մեջը, ասորտի տարբեր մրգային համերով։ Էսի սենց բացեցինք, լավ արեցինք։ Հիմա ես մի բաժակ էլ փորձեմ այս կամպոտից։ Ոնց ես խմում այդ քիմիան։ Ինչ։ Բնական է։ Ձեր բնականը գազերովնին է, չէ՞, գազավորված է։ Հա, սա Լիլիթը կեշնի կառնի։ Լիլիթն էլ ձեր թեթև պսպորն է։ Հա։ Ինչ վատ է, որ։ Լիլիթ տար, Լիլիթ բեր։ Բայց ամանա պետք է լի։ Հեսա կտամ։ Այս կոստուկեքը պիտի ես ամբողջը տանեմ պատվար։ Թե հողամաս։ Հա։ Թե հողամաս։ Ասում եմ մի հատ ադի բուդեր չսարքեմ։ Չէ, չէ։ Ինչի՞։ Չէ։ Դի որ չէ, չէ։ Մի հատ կարմիր բիբար անենք էլի։ Նորից։ Չէ, վեսի լավ է։ Okay։ Աստ մնացել։ Քիչ է, չէ՞, էսի։ Հա, մի հատ էլ տենց կան։ Կարմիր պիպար։ Ձեթ։ Հա։ Հա։ Լից։ Լավ է, դոյնել։ Էլ ինչ էր պետք։ Հա։ Մարզա, ծիտրոն։ Մեծ ամանի մեջ ես լցեն։ Չկա էլ սրանից։ Վերևներն ա պիտի բերեմ։ Այդքան էր օգտագործեցինք, քչացավ։ Ձեռը մոտ է խառնի էլի։ Դե ոնց որ ասես դու ուբորչիկն ես, դե հանգիստ։ Էսի գոնե դիր էտյան, դե։ Օքեյ։ Մի հատ կոտրած տուփ։ Ֆոլգայով լավ չի լինում։ Որով լավ է, նրանով է արա։ Ձեթ ուներ։ Վերևն էլ ես միացրել։ Հա։ Շարենք որ տեղանի։ Աչքից տեղ չարեց։ Ինչի՞։ Ինչ շատ։ Տեղ կանի, շատ կան էլ, չէ՞։ Չէ, այնքան էլ չէ։ Տեղավորի, տեղավորի։ Անպայման։ Ահա։ Всё։ Էլի հետևորդներ այս պատրաստած տարբերակով, որ Աշոտը պատրաստում է, շատ համեղ է լինում հավի թևերը աջիկայով։ Մնաց կարտոշկե կշարենք։ Դե շարեն էլ տեղ կանի, ինձ թվում է։ Չի անի։ Ինձ կարմիր պիպարը քիչ ենք արել։ Ինչի՞։ Սրան։ Քիչ չի լավ։ Կկարմրի։ Հիմա տեղ անի։ Կանի, ինձ թվում է։ Չի անի։ Սիրելի հետևորդներ, շարեց, ջեռոցն էլ տաք։ Դիր։ Որից, երկրորդից։ Ամենաներքևից։ Ահա, սիրելի հետևորդներ, ես էլ պետք է ինչ անեմ։ Ես էլ մաքրեմ, բայց այս աջիկան ափսոս էր Աշոտի աչքից հեռու լցնեմ, այսենց։ Ինչ կլինի, չեմ իմանում, բայց դե կլինի, չասեք, հա, հանկարծ։ Տարածքը մաքրեմ, մինչև Աշոտը կվերադառնա։ Օ, ես էլ օղի նայ։ Ես էլ մեկ ընդմերթ խառնում եմ հաճախակի։ Ինչ լավ գույն տվեց։ Ոյ բա, բուրմունքը, հոտը։ Ինչ եմ անում, մի հատ էլ լցնեմ գույնը, նայեք։ Փորձենք, հա։ Իրար հետ փորձենք։ Իրար հետ։ Մի հատ Նազո ջան, սենց բաժակը մտցրու։ Թող մի քիչ էլ մքանա, որ շատ սիրուն մուգ լինի։ Բայց կարելի էր այսօր բիսկվիտ ռուլետը պատրաստենք, խմորեղեն չունենք տանը, եւ ռուլետ լավ կլիներ, որ ջեմ էլ կար, պատրաստեի։ Պակնա թող մնա այստեղ, որ հետո կդնենք, բայց պետք է ռուլետ է պատրաստեմ։ Հա։ Ուր ա կոֆեն։ Չդրեմ։ Դու դիր։ Լավ, դիր, խմենք մինչև կլինի։ Դիր։ Այսօր մամատ կիրակին վայելի։ Ինչի՞։ Բա հետո։ Պայդյոմ, շուտ կարթնանաս։ Չէ։ Մարդ որ շուտ է արթնանում, թարմ։ Հապա ինձ ինչ ես ամեն առավոտ ասում, ամեն անգամ ասում, օրվես առավոտ ժամը 6-ին ելնում ես արդեն։ Բայց ես 6-ին քիչ լից, էս շատ է։ Մի քիչ քիչ լից է, թունդ է ալնելու։ Հա, մի հատ կես կլցեմ։ Հա։ Որ շուտ ես արթնանում, թարմ ես լինում։ Ես սիրում եմ շուտ արթնանամ, տունը մնամ, տեղ չգնամ։ Գործի չգնամ, տեղ չգնամ։ Այդ բաժակներով դրեցիր։ Բա դրա համար այսօր էլի տունն եմ, բայց շուտ արթնացել եմ, իմ գործերը արել եմ։ Հա, վեսին։ Բայց հո տունն եմ։ Համով ա էլի։ Ուտեք, էլ բան չեմ սարքելու ձեր համար։ Այսօր փրկեցիր, երկրորդ անգամվա կերակուրը, ուտելիքը Աշոտը պատրաստեց։ Էլ ոնց կլինի։ Էս մածունի վերևի մասը ով կերա։ Լիլիթը թանը արե խմելու։ Հասցրի մի հատ կերա։ Բա ծիրանի ջեմովը։ Կերել է։ Հա, սարքենք, ջեմը կա, ձուն կա, ուտելիք ամեն ինչը կա, սովորենք, որ մեր տանը պեչենի թխվածք լինի։ Էն թխվածքներ, էն պեչենիներն է, չէ՞, լավ կերակ։ Ինչ պեչենի, հա։ Կամ է պեչենի սարքեմ։ Պեչենի սարք։ Գնանք, ինչ կա, հանենք։ Հանենք։ Լավ հաց։ Ինչի՞։ Ինչի՞։ Ինձ ես, ինչի՞ զուր գնացինք։ Ա, դες ինչքան գործ կա, չեմ ուզում գալու գա։ Բա, դա տենց ես ասում։ Հե՞։ Ինչ է շուռ է։ Սետ կա։ Բա։ Ակի ջարդած է։ Ոնց որ խփած կոտրած ելնեին։ Ում աչքերը։ Փակի թող մնան լիֆտի մեջ։ Հյուրեր չենք ընդունում։ Որ Պեչենի սարքեմ։ Կարագը դնեմ։ Չէ, թող հալվի հետո, հիմա չէ։ Դրա վախտը չէ, սա եղավ, պիտի հացը ուտենք։ Թող հաց չունենք։ Ուղարկեք Լիլիթին, թող անի։ Հացը քիչ է։ Մի հատ թող վայքի սոսկուրից բերեմ։ Էս թեյնիկը տուր դնեմ տեղը։ Գնացինք թեթև։ Հիշում ես օղամասի կոֆեն ինչ նալարով խմանք։ Կրակը չէր վառվում, ցախերը խոնավ էին։ Վա։ Համով ա ջիկայովը։ Հա։ Լիլիթին ասեն գայ թե հաց առնի։ Հələ կանչի թող գա։ Լիլիթ, այդ բանը անջատի։ Սենյակում պապան է։ Պապատ հեսա կգա։ Գայ թե հաց առնի։ Լավ, Լիլիթ։ լավ, լավաշ բերի։ Գնա մատնակաշառ արի, հա, Մարգոյից։ Բա, Սիրտը բռնեց։ Գնա թե վայքի սոկերից բեր։ Գազարագույն գույնի սունկասա բեր տա։ Քեզ չեմ նկամ։ Փող, հա։ Նկարում ես, ասում ես չեմ նկարում։ Փող տամ գնա բան։ Ինչ բերի։ Հաց բերի։ Ա։ Մի երկու հատ մատնակաշ ես բերում, մի հատ էլ բնական վայքի լիմոնադ ասել Աշոտին։ Սունկասը տար տեղը։ Բեգեմոնտի կաշվից։ Մաքուր կաշվից։ Մինչև վերջը տակը։ Որ լավ եփի։ Վառվում ա, կարաս ֆոլգա դնես հավի թևերի վրա։ Աշոտ ջան, հավի թևերի վրա կարաս, չէ, ֆոլգա դնես, չվառվի, մինչև այնի կլինի։ Ուր ա ֆոլգան, ստեղ կտոր կա։ Հետո հաց ենք ուտում։ Մարդ կա հաց ուտում, նոր ա կոֆե խմում։ Մենք էլ կոֆե խմենք, նոր հաց ուտենք։ Ախորժակներս բացվի։ Արդեն պատրաստ ա։ Տեսար, որ պիտի ձեթը մի քիչ շատ անեի։ Հա, բա չլսեցի շեֆ Մի խոհարարին։ քիչ կպ բան ա անում։ Փակետի։ Չէ, շատ լավ ա եղել, շատ։ Ույ, Ոյ։ շատ լավ ա։ Ոյ չուտողին։ Ես սենց կարմիր ա լավ։ Վառված չի, կարմիր, ընտիր։ Լավ ա, մալադեց։ Հա։ Դե տնեցիք, ասա համեցեք։ Ես էլ արագ սեղանը դնեմ, Լիլիթը թռավ գնաց։ Հաց առավ եկավ։ Հա։ Հա։ Սիրուն են բանով դիր։ Դու դիր։ Բեր էսյանի վրա, էսյանի վրա բեր դիր։ Սիրուն հանի դիր։ Ահա, էս էլ քո բնական սոկը բերել ա։ Լավ ա։ Կամպոտը մի խմեք, բնական սոկը խմեք, քո ասած, Հա, բա։ ձեր ասած մկրատները։ Իսրանք ինչ է։ Ինչ լավ ա եղել այս տարբերակով։ Ես ճիշտն ասած աջիկայով չէի փորձել, ոչ էլ պատրաստել էի։ Պապաս, էսի էս քաշի, կաշի ախառը հելա։ Եղանակն էլ տաքացել ա մի հատ։ Մի բան միացնում է, շոկից խեղդվում ենք։ Քրտնա ես։ Շոկից խեղդվում ենք։ Ընդհանրապես մեր բնակարանը շատ տաք բնակարան է։ Չէ, Աշոտ։ Տաք բնակարան է։ Ջերմ, ինչպես բնակիչները։ Հա։ Մանավանդ դու կիրակի օրերը։ Այ տղա, հելի։ Այդ տղա հելի, էй, այդքան չեն քնի։ Սուրինա, դու դուռս չէիր փակե, չէ՞։ Հա։ Հելնում բալկոն, ջարդում փշրում ընդ ձեն մեն։ Բալկոններն էի մաքրում, ինչ ջարդում փշրում։ Մամատ ջարդում փշրում ա։ Ես չեմ սիրում, որ մարդ երկար քնում ա։ Ինչ կլինի իմ ախրը, չգիտեմ։ Ես էլ չեմ հասկանում այն մարդկանց, որ ժամը 6-ին առանց բուձենիկ դնելու հելնում են։ Եթե գերբնական ուզում ես դու։ Բայց Աշոտ, պիտի մարդ շուտ արթնանա, տղա ջան։ Շուտ։ Ես սրան նայում։ Մարինատ էլ բերեիր էլի։ Կերեք, կերեք, հեսա կցանենք ցանածները, այս տարի մարինատ արող չկա, նա։ Հա, լրի։ Օրը շոգ ա։ Թող շորտիկ մայկը հագնեմ գամ։ Մի րոպե։ Փորձեմ, սոված է։ Մի հատ հաղորդագրություն ուղարկի գան։ Արդեն Պոշտայով թե մեյլով։ Մեյլին, պատով։ Պատով հաղորդագրություն ուղարկի թող գան։ Երա։ Մեռնակ շոգից։ Լիլիթն է գիտի դուռն է։ Լիլիթ, հլարի։ Իմացար դուռն ա։ Ների սոված է, ես ու դու ենք։ Ես այսօր հաց չեմ կերել։ Չէ, կերել եմ։ Կերել ես, առավոտ Ավանդական փլավ եմ կերել։ Փլավ են կերել։ Արի տես ինչ հավեսին ա սարքե։ Արի։ Բա էսի մի բաժակ են մասուրի արաղով չի ուտվի։ Հա։ Բա իշ կանի։ Կանի, կանի մի քիչ դուրս գրենք։ Թղթերիդ մեջ կգրես դուրս գրումը։ Մի քիչ դուրս գրեմ։ Մի հատ մեծ բաժակ տուր։ Մի քիչ։ Այա, մեծ բաժակն էլ լավ բան կա։ Էսի հատուկ դուրս գրում ա, մի քիչ կարելի ա։ Բաժակները կտակ։ Ահա, օй։ Բաժակ բերիր։ Մի հատ ա վերց է գալի։ Սոկի, սոկի։ Էս էլ արաղը։ Էդ տես դրել ես, մարդ կիմանա հոնի կամպոտ ա կքաշի գլուխը։ Չխմեք հարբեք։ Չէ, ես բան սոկ կխմեմ, կամպոտ կխմեմ։ Կծուբի Լիլիթ, արի հաց կեր հələ։ Կտրեմ գամ։ Հետո հավաքիմ հաց ուտել չկա, Լիլիթ, էդ ինչ ա։ Դե մեզ բարի ախորժակ, ձեզ էլ բարի ախորժակ։ Եվ վերջում էլ, սիրելի հետևորդներ, Պելե կոֆե։ Պելե կոֆե խմենք ու այս կոֆեն դնեմ, քանի որ սառը վիճակում էլ եմ կարողանում խմել։ Խմեմ ու մի բան ցույց տամ, որը իհարկե կրկնակի անգամ եմ ցուցադրելու, բայց հետևորդների խնդրանքով եմ ցուցադրելու, որովհետև ոչ թե մի հոգի էր, մեկ անձնավորություն էր գրել, այլ մի քանի հետևորդուհիներ գրել են, ես էլ խնդրանքը չեմ մերժի։ Խոսքը գնում է Տեմուից պատվիրած գթալ, դանակ, պատառաքաղ այդ հավաքածուի մասին։ Հիմա նորից եմ բերում, ցուցադրում, որովհետև դա խնդրանք է, ես էլ խնդրանքը չեմ կարող մերժել։ Ինձնից ինչ է գնում, ցույց կտամ ու մանրամասն էլ կբացատրեմ, գինը կասեմ, կներկայացնեմ։ Ահա։ Աշոտը սովորական կոֆե դրեց, վերցրեց, գնաց։ Ի դեպ ասեմ, որ հավի թևիկները, թևերը այդ բաղադրատոմսով, աջիկայով շատ համեղ էր ստացվել, հեն որ հավատացեք, համ կարտոֆիլը, համ թևիկները կերանք։ Մի հատ է մնացել, այն էլ դե տեսակ Լիլիթը չկերավ, պահել եմ հեսա որ գա ուտի։ Արի, քո անունն է տալի։ Դասերը արեցիր։ Ի՞նչ ես ուտում։ Ծամոն։ Մի ատնի։ 20 ժամով առել եմ։ Ինչ։ Ծամոն։ Վա, ինչ թանկ ես առել։ 20 դրամով։ Դեռ դասերիս համար է։ Դասերը տարեցիր։ Ես մնաց ինչ։ Որը։ Մայրենի գրավորը, մաթեմի գրավորը, եթե եմ գրեմ, մյուսը։ Գրես ինչ էր, որ քեզ ասում էի։ Հա։ Այն պետք է ժամերը գրես, օրինակ նայим։ Ես իմ ժամանակին սովորել եմ, Չէ, դա արդեն փոխվել է։ աշխատել եմ, Փոխվել է։ հոգնել եմ, համ էլ մոդան փոխվել է։ Արդեն Կարող է հիմա 5-ին գումարած 5, 15 էլ լինի։ Չէ, 5-ին գումարած 5, 55։ Կարող է լինի։ Մեր ժամանակ ուրիշ էր, ձեր ժամանակ ուրիշ էր։ Պատմությունն էլ է ուրիշ, ամեն ինչն էլ ուրիշ է։ Այնպես որ ես չեմ զարմանում, սա տար պապայիդ, մեկ էլ տար այն բանը բեր Լիլիթ, այն Տեմուի գթալ դանակների այն տուփը բեր, մի հատ ես ցուցադրեմ։ Պաստավկա էր իմ համար, եկար վերսա։ Բեր, բեր։ Վայ Լիլիթ։ Լիլիթի դասերին այսօր ես էլ եմ մասնակցել։ Դասը կարդացել եմ, իմ ձևով պատմել եմ, ձայնագրել է ու սովորել եմ։ Հեշտ տարբերակ։ Սրանից հետո զայլես տանելու է։ Գլուխս տանելու է։ Խոսքը վերաբերվում է այս դանակ պատառաքաղների, խոսքը սրանց է վերաբերվում։ Նստենք ու ես ցուցադրեմ։ Նորից կանդրադառնամ։ Ուղղակի այն օրը ես պետք է շորերի հետ նորից ցուցադրեի։ Դե ոչինչ, սիրելի հետևորդներ, խնդրել եք, ես էլ հիմա ցուցադրում եմ։ Ահա, ուրեմն այս պատառաքաղ Ահա, սրանք հանեմ։ Ուրեմն համ ոսկեգույնը կա, համ արծաթագույնը։ Ես ոսկեգույն չեմ վերցրել, վերցրել եմ արծաթագույնը։ Իրա ինքը, ուրեմն նայեք, շատ լավն է, իրա տենց բարակ չի, նորմալ ու թեթև, կարևորը որ հարմար լինի ձեռքին, շատ թեթև է։ Այն որ պատառաքաղ գթալ դանակ կա, բռնում ես մի տեսակ կոպիտ է, ոչ, սա շատ նուրբ է։ Մի քանի գույներ կար։ Ուրեմն սա 30 կտոր է, կա 24, 12 կա, վերցրել եմ ընդամենը 2600 դրամով։ Ասեմ, որ թանկն էլ կա, մտնում եք, արտիկուլը իմ էջով չեմ պատվիրել, չեմ հիշում, մտնում եք Temu հավելվածը, գրում եք խոսքի գթալ դանակ, ինքը բերում է ու շատ տեսականի է բերում։ Խոսքի ընտրել եք 30 կտոր, նայում եք, հա, 3000, անմիջապես, հա, պահպանեք ձեր զամբյուղում, բայց անմիջապես վաճառք մի կատարեք, ասեմ ինչու։ Եթե անդադ որոնում եք, թերթում եք, էժան տարբերակներ էլ են լինում։ Օրինակ այս 30 կտորը ես տեսել եմ 3,5, 4000, բայց այնքան փորփրեցի, փորփրեցի, որ 2600 դրամով վերցրեցի։ Ու ասում են, որ բարակ կլինի, լավը չի լինի, այդ գնով անհնար է։ Ես էլ դե մտածեցի, բարակ կլինի, հետ կտամ, բայց ասեմ, որ նորմալ է։ Հետո հետևորդուին գրել էր, որ պատվիրել է, ինքը պլաստմասե է եկել։ Այո, լինում են դեպքեր, երբ պատվիրում ես, պլաստմասե գթալ է գալիս, դանակ է գալիս, ուշադիր եղեք, այնտեղ գրում է из металла, այսինքն մետաղից է։ Հետո շատ դեպքեր են եղել, որ խոսքի ժամացույց են պատվիրել պատի, մտածել են, վայ, էժան է, ու չեն նայել, նկարն է եղել։ Այնպես որ պետք է ամեն ինչը ուշադիր լինեք, տնտղեք, զննեք, նոր ձեր պատվերը կատարեք։ Իսկ ինչ որ վերաբերում է որակի մասին, ասեմ, որ շատ որակով է։ Իհարկե նորից եմ կրկնում, որ ցանկացած ապրանք պետք է խնամքով օգտագործես։ Եթե լվացիր, լցրիր լվացարանում, ջրի մեջ մնաց, ապա հաստատ ինքը գույններ կփոխի, կժանգոտի, մի խոսքով չգիտեմ։ Այնպես որ պատվիրեք, 2600 եմ վերցրել, որ ինչ է, կարող եմ ես խանութից 6 հատին այդքան վճարել։ Շատ լավն է, հարմար, պրակտիկ, ինչու չէ նաև շատ էլ մոդայիկ։ Մի բան եմ ուզում ցուցադրել ձեզ։ Ահա, ես հիմա կցուցադրեմ։ Ուրեմն ես տանը ունեմ պատառաքաղներ, որոնք առօրյայում օգտագործում եմ, ահա, տեսեք, շատ-շատ եմ սիրում։ Սա երևի բոլորդ էլ կհիշեք, սովետական ժամանակահատվածի է։ Երևում է, գրած է ՍՍՌ։ СССР, Ներ, сделано в СССР։ Սովետական ժամանակահատվածի պատառաքաղներ են։ Իհարկե սրանք ես գնել եմ այդ մի 8 տարի առաջ եմ գնել։ Մարդ կար, որ վաճառում էր նոր, ոչ օգտագործած, ես էլ դե տենց սովետական բաներ շատ-շատ եմ սիրում ու վերցրել եմ գդալներն էլ, պատառաքաղներն էլ, այ սրանք եմ շատ սիրում։ Մի հատ էլ նայեք, սրանց տեսքը, նրբությունը, գույնը, հա, լվա ուզում ես թող ջրի մեջ լվացանում մի սրբի, երբեք չի ժանգոտում։ Այ սա է որակը։ Սրանց գդալներն էլ ունեմ։ Էլի թեթև, լավ, սիրուն, որակով ապրանքներ են։ Ու ես նմանեցրի համարյա այս պատառաքաղին, դրա համար էլ վերցրեցի։ Շատ նման է, կարելի ասել, մի քիչ փոքրիկ տեսակը։ Այնպես որ ասում են սովետի ապրանքին բան չի հասնի, իհարկե ես համամիտ եմ, սիրում եմ նման բաներ։ Ձեր խնդրանքը կատարեցի, նորից ցուցադրեցի, անդրադարձա, այնպես որ կարող եք գնել, ուշադրություն էլ դարձրեք իմ ասածների վրա։ Ուշադիր եղեք, պատվիրեք, շատ մատչելի է։ Կուրտկաների արտիկուլն էլ չեմ հիշում, թե չէ կգրեին, որովհետև գցել եմ կարզինա ու ջնջել եմ, չեմ պահպանել, իմ հեռախոսով չեմ պատվիրում, դրա համար, թե չէ խնդիր չի։ Բայց որ գրեք էլի կանացի կուրտկաներ, բերում է լայն տեսականի։ Սիրելի հետևորդներ, հուսամ ձեզ մոտ ամեն ինչ լավ է։ Մինչ նոր հանդիպում, դուք գտնվում էիք Նազելի Նազի YouTube-յան ալիքում, իմ խոհանոցում, եւ որի համար ես շատ ուրախ եմ։ Ձեզ բոլորիդ ասում եմ առողջություն, հաջողություն, մի մոռացեք լայքերի մասին, նաև բաժանորդագրվեք, կիսվեք ձեր ընկերների հետ ու տարածեք իմ ալիքը։ Ու ոսկեգույն, բայց ինքը ոսկեգույն չի։ Սովորական հենց օգտագործելու համար։ Կարող է հենց մենք ոսկեգույնը պատվիրենք, ոսկեգույնի տեղը սև լինի։ Կարող է, այս դին օգտագործելունն է։ Ոյ։ Հա, արեցիր դասերդ։ Այդ խնդիրը որը կարաս ինձ Որը։ Էդի, էդ ոնց կարելի անել։ Ան։ Եթե չգիտես կամ թարթեմ ես էլ։ Չէ, ես չեմ իմանում։ Նայեք, մեր սիրելի մայրիկը, որ ինքը գիտի, պրոստը ինքը հավես չունի։ Դե, հաջող ձեզ, բարի գիշեր։ Բարի գիշեր, մեր սիրելի հետևորդներ, լավ-լավ երազներ ձեզ։ Այդ երազի մեջ հարուստ լինեք, աղքատ չլինեք, էլ ինչ։ Դու էլ խնդիրդ լուծես։ Ես խնդիրս լուծեցի, մենակ 431 եղավ, մնաց։ Դե, հաջողություն ձեզ։ Հաջողություն, մեր սիրելի հետևորդներ։ Ես էլ գնամ տարապեմ։